Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Հիպոթեքային վարկերի եկամտը հարկի վերադարձի կիրառումը կսահմանափակվի նաև մարզերում։ Նախագիծը ընդունվել է կառավարության այսօրվա նիստում, հիշեցնենք, նախորդ նիստում վարչապետը առաջարկել էր հորակարգից հանել հարց և հավելյալ քննարկել։ Ըստ բովանդակության ստացվում է, որ այդ ժամկետները կապվում են հիպոթեքային վարկի ստացման օրվա հետ և Երևանում և Երևանամերձ մարզերում, ճիշտ ենք հասկանում, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես ուղղակի կարճ հիշեցնեմ, թե Երևանում ինչ կարգ է գործում։ Օրենքը ընդունվել է 2021 թվականի նոյեմբերի 17-ին և դրանով սահմանվել է, որ եթե այդ համակարգը չի գործում, եթե հիպոթեքային վարկը ստացվել է 22 թվականի հուլիսի 1-ից հետո և անշարժ գույքը գտնում է Երևան քաղաքի առաջի գոտում, և չի գործում 23 թվականի հունվարի 1-ից հետո, եթե գտնվում է Երևան քաղաքի երկրորդ գոտում, և 23 թվականի հուլիսի 1-ից հետո, եթե գտնվում է Երևան քաղաքի երրորդ գոտում, և 25 թվականի հունվարի 1-ից հետո, եթե անշարժ գույքը գտնվում է Երևան քաղաքի մնացած գոտիներում։ Այստեղ ուղղակի բացառություն է սահմանվել այն շենքերի նկատմամբ, որոնց շինթույլտվությունը ստացվել է 2022 թվականի հունվարի 1-ից առաջ։ Այսինքն նույնիսկ եթե Երևանում որևէ մի շենք, ասենք ծայրամասում, շինթույլտվությունը ստացվել է 22 թվականի հունվարի 1-ից հետո, ապա գործում է հիպոթեքային վարկի ստացման ժամկետի հետ կապված կարգավորումը, եթե ստացվել է 2022 թվականի հունվարի 1-ից առաջ, ապա սահմանափակում չի գործում։ Այս է հիմնական կարգավորումը։ Հիմա մենք մարզերու դեպքում շինթույլտվությունների հետ կապը ընդհանրապես չենք դնում, դնում ենք կապը հիպոթեքային… Այո, որովհետև բավարար ժամանակ ենք տվել, 3 տարի ժամանակ ունենք, որպեսզի սա տեղի ունենա, հիշեցնեմ ուղղակի ինչի սա տեղի ունեցավ, որովհետև երբ որ մենք 22 թվականի նոյեմբերի 17-ին օրենքը ընդունում էինք, այն ժամանակ կային շինարարական կազմակերպություններ, ովքեր տարբեր փուլերում էին գտնվում, մեկը հող էր գնել, մյուսը շինթույլտվություն էր ստացել և այլն, և իրենք պլաններ էին կազմել, և դա քանի որ կարող է տևել 2-3 տարի, դրա համար մենք որոշեցինք, որպեսի գործարարների այսպես պլանները չխախտենք, այսպեսի բացառություն սահմանենք։ Վարչապետ Փաշինյանը ընդունել է Հայաստանում Ճապոնիայի դեսպան Ֆուկուշիմա Մասանորին, ով ավարտում է դիվանագիտական առաքելությունը մեր երկրում։ Փաշինյանը նշել է, որ Հայաստանը կարևորում է Ճապոնիայի հետ համագործակցության ընդլայնումը և հույս հայտնել, որ երկում կապերը կշարունակվեն ամրապնդվել։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակը հայտնել է, որ ըստ նախնական պայմանավորվածության նոյեմբերի 30-ին Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության պետական սահմանին տեղի կունենա երկու երկրների պետական սահմանի սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովների հերթական հանդիպումը։ Երեկ կայացել է Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի հանդիպումը, Եվրախորհրդում Հայաստանի միջտական ներկայացուցիչ Արման Խաչատրյանը ներկայացրել է արդարադատության միջազգային դատարանի Լեռնային Ղարաբաղի հայերին վերաբերող նոյեմբերի 17-ի որոշման մանրամասները և Ադրբեջանի իրավական պարտավորությունները։ Նա տեղեկացրել է, որ նոյեմբերի 21-ին Հայաստանը Ադրբեջանին է փոխանցել հարաբերությունների կարգավորման մասին համաձայնագրի հայկական կողմի թվով 6-րդ խմբագրությունը։ Կովկասի մշակութային ժառանգություն մոնիթորինգային գործակալությունը տեղեկացրել է, որ ադրբեջանցիները բուլդոզերներով ճանապարհ են բացել Շուշում գտնվող պատմական գերեզմանատան միջով։ Գործակալությունից նշել են նաև, որ սա արդեն 5-րդ հայկական գերեզմանոցն է, որը տուժել է 2020 թվականի նոյեմբերից մեծ թաղեր և Սղնախի ավերումից, ինչպես նաև Շուշիի և Վազգենաշենի մերձակա գերեզմանատների վնասումից հետո։
Վնասի նախազգուշացում հոկտեմբերի 5-ից նոյեմբերի 3-ը բուլդոզերները ճանապարհ են փորել Շուշիում գտնվող պատմական գերեզմանատան միջով, որը հայտնի է որպես Երևանյան դարպասների գերեզմանոց։ Ծառերի մեջ տեղավորված են առնվազն 78 հայերեն տապանաքարեր, որոնք թվագրվում են 1802-ից 1913 թվականներին։ Խիտ անտառը թաքցնում է գերեզմանատունը։ Մենք օգտագործել ենք Շուշիի քարտեզներն ու հրապարակումները դրա սահմանները գտնելու համար։ Պարզ չէ, թե քանի տապանաքար է վնասվել, բայց ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ դրանք ծածկել են ամբողջ տարածքը։ Կանանց և տղամարդկանց երիտասարդների և ծերերի տապանաքարերը պատմում են ազգակցական կապի, զբաղմունքի, հավատքի, կարգավիճակի և այլնի մասին։ Պետական եկամուտների կոմիտեն հայտնաբերել է ավելի քան 10 կիլոգրամ մետամֆետամին տեսակի թմրամիջոց, որի շուկայական արժեքը գերազանցում է 800 միլիոն դրամը։ Մանրամասները տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը շարունակում է անզիջում պայքարը թմրամիջոցների և հոգեմետ նյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ։ Որպես մաքսանենգության դեմ պայքարի վարչության Սյունիքի տարածաշրջանային բաժնի Մեղրիի բաժանմունքի և հարավային մաքսատուն վարչության Մեղրիի մաքսային կետ բաժնի աշխատակիցները համատեղ իրականացված մաքսային ըսկողության ընթացքում զնման են ենթարկել Իրանից Հայաստան ժամանած Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի ՂԱ-ի կողմից չհագործվող ավտոբուսը։ Սնության արդյունքում հայտնաբերվել է շագանակագույն կաշվե պայուսակ, որի կողային պատերը լցված են եղել մետամֆետամին տեսակի թմրամիջոցի բյուրեղանման զանգվածներով։ Նշված դեպքով ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի աշխատակիցները ձեռնարկել են օպերատիվ տեղեկությունների ձեռքբերում ու վերահսկելի մատակարարում և գնում անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումները։ Պարզվել է, որ նշված պայուսակը Հայաստանի Հանրապետությունում պետք է ստանա Չինաստանի Ժողովրդական Հանրապետության քաղաքացի ԼԼ-ն։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում մետամֆետամին տեսակի թմրամիջոցի բյուրեղանման զանգվածներով պայուսակի փոխարեն նույնանման փոխարինված զանգվածներով պայուսակը ստանալուց հետո ձերբակալվել է ԼԼ-ի կինը, Հայաստանի Հանրապետության քաղաքացի ՍԽ-ն։ Վերջինս իր բնակարանում ունեցել է նշված կաշվե պայուսակի նմանվող ևս 3 պայուսակ և դրանք հանձնել է ՊԵԿ աշխատակիցներին։ Զնության արդյունքում պարզվել է, որ նշված պայուսակները նույնպես լցված են եղել մետամֆետամին տեսակի թմրամիջոցի բյուրեղանման զանգվածներով։ Թմրամիջոցի մաքսանեգություն կատարած լինելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածի առկայության հիմքով Կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչությունում ձերբակալվել է վարչություն ինքնակամ ներկայացած Չինաստանի քաղաքացին, որտեղից էլ վերջինս տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություն։ Հիշալ դեպքով ձեռնարկված միջոցառումների արդյունքում շրջանառությունից դուրս է բերվել ավելի քան 10 կիլոգրամ քաշող մետամֆետամին տեսակի թմրամիջոց, որի շուկայական արժեքը գերազանցում է 800 միլիոն ՀՀ դրամը։ Դեպքի արդիվ քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանենգությունների քննության գլխավոր վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածների հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվում է նախաքննություն։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Ֆինլանդիան որպես ՆԱՏՕ-ի անդամերկիր առաջին անգամ գլխավորել է միջազգային ռազմածովային զորավարժությունները, որոնք հանձկացվելու են Բալթիկ ծովում մինչև դեկտեմբերի 1-ը։ Միջազգային լուրերը տեսաշարով։ Իսրայելի իշխանությունները հայտարարել են, որ Համասի գերությունից իսրայելցի պատանդների ազատումը չի սկսվի մինչև ուրբաթ օրը։ Հետաձգվում է նաև Գազայի հատվածում մարդասիրական օգնության մատակարարման հրադադարը, որը համաձայնագրի մաս էր կազմում։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի վարչակազմը հույս է հայտնել, որ իսրայելցի պատանդների ազատ արձակման գործընթացը կսկսվի ուրբաթ առավոտյան։ Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի մամուլի քարտուղար Ադրիեն Ոտսոնի հայտարարության համաձայն լրացուցիչ ժամանակի անհրաժեշտ պատանդներից յուրաքանչյուրի գտնվելու վայրի և տեղաշարժման ուղիների, ինչպես նաև տրանսպորտային ապահովման հետ կապված մանրամասները ճշտելու համար։ Նրա խոսքերով ևս մեկ օր սպասելու որոշումը կայացրել է Իսրայելը, Կատարի և Եգիպտոսի հետ միասին։ Խորհրդակցություններ են անցկացվել ԱՄՆ-ի հետ և Վաշինգտոնը համաձայնել է այս որոշմանը։ Գազայի հատվածի Ալ-Շիֆա հիվանդանոցի մի քանի նորածիններ, որոնց լուսանկարները տարածվել են աշխարհով մեկ, վերամիավորվել են իրենց ծնողների հետ։ Նրանք բոլորը ծնվել են ժամանակից շուտ և մնացել են բժիշկների հսկողության տակ հիվանդանոցի նորածնային բաժանմունքում, իսկ նրանցից ոմանց ընտանիքները կամ մահացել են, կամ տարհանվել են։ Գազայի հատվածի հյուսիսից Իսրայելի ռազմական գործողության հետևանքով բջիջային կապի անջատման պատճառով ծնողները կորցրել են կապը հիվանդանոցի հետ։ Վերջիններս երեխաներին կարողացել են գտնել տարհանված երեխաների անունների ցանկի շնորհիվ, որը հրապարակվել է Համասի կողմից վերահսկող Գազայի հատվածի առողջապահության նախարարությունը։ BBC-ն հայտնել է, որ ընդհանուր առմամբ հայտնաբերվել է 12 երեխայի ծնող։
ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը եւ Չինաստանի նախագահ Սի Ցինպինը չեն մասնակցել G20-ի վիրտուալ հանդիպմանը, որը կազմակերպել է Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդին։ Այս մասին երեք հայտնել է Bloomberg-ը։ Չինաստանի եւ ԱՄՆ-ի ղեկավարների բացակայության պատճառները չեն հաղորդվում։ Ավելի վաղ Կրեմլը հաստատել էր, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հանդես կգա պատրաստված ելույթով։ Վլադիմիր Պուտինը ելույթ ունենալով G20 առցանց կա գտնաժողովում եւ արդարացնելով Ռուսաստանի ագրեսիան Ուկրաինայի դեմ զուգահեռները անցկացրել Գազայի հատվածում Իսրայելի գործողության հետ։ G20 առցանց գագաթնաժողովում ամփոփվել է այս տարի Հնդկաստանի նախագահության արդյունքները, քննարկվել գլոբալ տնտեսության իրավիճակը, կլիմայի թվայնացման հետ կապված մի շարք հարցեր։ G20-ի երկրները կոնսենսուսի են եկել Իսրայելի եւ Պաղեստինի խնդրի լուծման շուրջ, հիմք ընդունելով երկու պետությունների ստեղծման սկզբունքը։ Այս մասին հայտարարել է Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդին G20-ի ղեկավարների առցանց գագաթնաժողովի փակման խոսքում։ Նախորդին Հռոմի Ֆրանցիսկոս Պապը հանդիպել է Իսրայելցի պատանդների հարազատների եւ Պաղեստինցիների հետ, որոնց հարազատները պահվում են Իսրայելական բանտերում։ Երեկ դիմելով Սուրբ Պետրոսի հրապարակում հավաքված հավատացյալներին, Հռոմի Ֆրանցիսկոս Պապը հիշել է աշխարհով մեկ պատերազմների պատճառով կրած դժվարությունները, կոչ անելով աղոթել Իսրայելում, Պաղեստինում եւ Ուկրաինայում տառապողների համար։ Երեկ նաեւ քննարկումներ են սկսվել այն հարցի շուրջ, թե արդյոք Հռոմի Պապ Ֆրանցիսկոսն օգտագործել է ցեղասպանություն բառը Գազայում տեղի ունեցող իրադարձությունների նկարագրելու համար։ Վերջինիս հետ հանդիպում ունեցած պաղեստինցիները պնդել են, որ նա դա արել է, իսկ Վատիկանն ասել է, որ նա չի օգտագործել ցեղասպանություն բառը, հաղորդում է Reuters-ը։ Սուրբ Աթորի Մամլո դիվանից հայտնում են, որ այս հանդիպումները կրել են զուտ մարդասիրական բնույթ եւ Հռոմի Ֆրանցիսկոս Պապի նպատակն է եղել հոգեոր կարեկցանք հայտնել տարափողներին։ Սուրբ Աթորի Մամլո դիվանից հայտնում են, որ այս հանդիպումները կրել են զուտ մարդասիրական բնույթ եւ Հռոմի Ֆրանցիսկոս Պապի նպատակն է եղել հոգեոր կարեկցանք հայտնել տարափողներին։ Եվրամիությունը Ուկրաինային մակրոֆինանսական օգնության նոր տրանշ է փոխանցել 1.5 միլիարդ եվրոյի չափով, հայտարարել է Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լեյնը։ Նա նշել է, որ Եվրամիության օգնության ընդհանուր գումարը Ուկրաինային արդեն հասել է 85 միլիարդ եվրոյի։ Սա վերջնական ցուցանիշը չէ, քանի որ Եվրահանձնաժողովն առաջարկել է Ուկրաինային ևս 50 միլիարդ եվրո հատկացնել մինչև 2027 թվականը, հավելել է նա։ Ուկրաինայի ֆինանսների նախարարությունը հաստատել է Եվրամիությունից նոր տրանշի ստացումը։ Այս տարվա սկզբից Բրյուսելի բյուջետային աջակցությունն այսպիսով ավելացել է մինչև 16.5 միլիարդ եվրո։ 1.5 միլիարդ եվրոյի վերջնական տրանշը սպասվում է դեկտեմբերի վերջին, եթե Կիևը կատարի Եվրամիության հետ համաձայնեցված կառուցվածքային բարեփոխումների քաղաքականության պայմանները, նշել են գերատեսչությունում։ Ֆինլանդիան փակում է Ռուսաստանի հետ սահմանային բոլոր անցակետերը բացի մեկից, այս մասին հայտարարել է Հանրապետության վարչապետ Պետերի Օրպոն։ Ավելի վաղ Հելսինկին հայտարարել էր, որ միգրացիոն ճգնաժամի շուրջ Մոսկվայի հետ բանակցություններում առաջընթաց չի գրանցել։ Ֆինլանդիան մեղադրել է Ռուսաստանի իշխանություններին սահմանին միգրացիոն ճնշումը միտումնավոր մեծացնելու մեջ։ Կրեմլը կտրականապես հերքում է այդ մեղադրանքները։ Նախկինում Ֆինլանդիան փակել էր սահմանի 4 ամենամեծ անցակետերը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Կանադայի սահմանին մեքենայի պայթյունի հետևանքով կա 2 զոհ։ Դեպքը տեղի ունեցել Նիագարայի ջրվեժի հատվածում Օնտարիոյին կապող Rainbow Bridge կամրջի վրա։ Արագընթացող Bentley Magnish-ի մեքենան, որում իրավապահների կարծիքով եղել է ամուսնական զույգ, հարվածել է եզրաքարին եւ շուր եկել, այնուհետև պայթել։ Անցակետում գտնվող սահմանապահներից մեկը վնասվածքներ է ստացել։ Փակվել են ԱՄՆ-ի եւ Կանադայի սահմանին գտնվող բոլոր 4 կամուրջները, որոնցից 3-ն այնուհետև վերաբացվել են։ Բուֆալոնիա Գարա միջազգային օդանավակայանում կարճ ժամանակով դադարեցվել են թռիչքների ընդունումը եւ մեկնումը։ Օդանավակայան մտնող յուրաքանչյուր մեքենա ուժեղացված ստուգում է անցել։ Պայթյունի վայրի մերձակայքում գտնվող բոլոր պետական գրասենյակները փակվել են, մարդիկ տարհանվել։ Նյու-Յորքի նահանգապետն ավելի ուշ հայտնել է, որ պայթյունը չի համարվում ահաբեկչություն։ Ալլա Ղալաչյան, Հորիզոն։ Ռաժմասկանը մեր հաջորդ թողարկումը ժամը 18:00-ին է։